Բրոնզկամարտի Եվրոպայի պատանեկան առաջնությունից բրոնզե մեդալով վերադարձավ Օլիմպիական հերթափոխի պետական մարզական քոլեջի Սան 46 կիլոգրամ քաշային կարգում հանդես եկող Հովանես Բոչկովը։ Մարզիչներ Ռուդիկ Մկրտչյանի եւ Արմեն Բոյազյանի 16-ամյա աշակերտն իրեն լավագույն կողմերով դրսեւորեց Բուլղարիայի Պլովդիվ քաղաքի ռինգում ի վերջո կանգնելով պատվարտակի 3-րդ աստիճանին։ Հովանեսն անցկացրեց 3 գոտեմարտ մեծ առավելությամբ հաղթելով Գերմանացի եւ Բելարուս իր հասակակիցներին, միայն եզրափակիչ մրցավեճում նա միավորների նվազագույն տարբերությամբ զիջեց ռուս Վադիմ Սյոմինին, որն էլ հրճակվեց Եվրոպայի պատանեկան առաջնության հաղթող։ Ռուսաստանի պատվիրակության անդամները բարձր գնահատեցին Հովանեսի մարտավարությունը, նկատելով, որ հայ խոստումնալից բրոնզկամարտիկն ունի մեծ ապագա։ Հովանես Բոչկովն այս մրցաշրջանում այլևս անելիք չունի և ինտենսիվորեն նախապատրաստվելու է 2009 թվականին կայանալիք Հայաստանի ու Եվրոպայի առաջնություններին։ Այս տարի Բուլղարիայում կայացած Եվրոպայի առաջնությանը գրավեցի 3-րդ տեղը, պարտվեցի ռուսին 9-7, իսկ մյուս տարի անպայման հույսում եմ, որ կդառնամ Եվրոպայի չեմպիոն։ Ֆիզկուլտուրան ու սպորտը մասսայականացնելու եւ զարգացնելու համար կոնկրետ քայլեր են պետք, թե Հայաստանի ղեկավարությունը Հանրապետության նախագահ, Հայաստանի շախմատի ֆեդերացիայի նախագահ Սերժ Սարգսյանի գլխավորությամբ, եւ թե սպորտի նախարարությունը յուրաքանչյուր մրցաշրջանում բավականին խիտ ժամանակացույց են կազմել մասսայական տարաբնույթ միջոցառումների անցկացման համար, որոնցից մեկն էլ հանդիսանում է Քաջարանի 50-ամյակին նվիրված մարզական փառատոնը։ Նախ ցանկացողներն իրենց կարողություններն են դրսևորում մարզային փուլերում և ցույց տված արդյունքների հենքի վրա ձևավորվում է մարզային հավաքականը, որն էլ մասնակցում է եզրափակիչ փուլին։ Այստեղ կարևորը արդյունքները չեն, այլ մարդկանց մարմինը կոփելու և առողջ կենսակերպ ունենալու հնարավորություն ընձեռելն է, ինչի մասին էլ արտահայտվեց Շիրակի մարզպետարանի սպորտբաժնի պետ Վաչիկ Վարդանյանը, որի նախաձեռնությամբ էլ թիվ 37 դպրոցում կազմակերպվեց ու անցկացվեց այս փառատոնը։ Ուրեմն այսօր Գյումրում մեկնարկեց մարզական հանրապետական փառատոնի Շիրակի մարզային փուլը։ Հանրապետական փառատոնը իմիջիալյուս նվիրված է Քաջարան քաղաքի հիմնադրման 50-ամյակին և հանրապետական եզրափակիչ փուլը անցկացվելու է օգոստոսի 20-ից 22-ը Քաջարան քաղաքում։ Այսօր մարզային փուլի արդյունքներով որոշվելու է Շիրակի մարզի հավաքական թիմը, որը կմասնակցի եզրափակչին, ծրագրում ընդգրկված են ուրեմն բազգամարտ, ձգումներ պտտաձողից, շրաքարի պարսածում, շրաքարի նետում, շախմատ, նարդի, ընդամենը 7 մարզաձև, մրցաձև են։ Եվ ես հուսով եմ, որ այս միջոցառումը կծառայի իր նպատակին, որի գերակա խնդիրը անշուշտ բնակչության շրջանում առողջ ապրելակերպի ձևավորումն է։ Մրցումների կանոնակարգը չէր բացառում, որ ծառաձողի բարձացում, նետում, բասկամարտ, թենիս, շախմատ, նարդի եւ այլ մրցաձևերում ներկայանային ողջ ընտանիքների անդամները, չէր բացառում նաեւ պրոֆեսիոնալ մարզիկների ներկայությունը, ուստի եւ մրցումներն անցան տոնական մթնոլորտում։ Իսկ այժմ անդրադառնանք արդյունքներին, ըստ մրցաձևերի հաղթեցին հետեւյալ մարզիկները. ձգումներ պտտաձողին Վլադիմիր Հարությունյան, Գյումրի 16 անգամ, նարդի Խորեն Ղուկասյան, Գյումրի 5 հաղթանակ, բասկամարտ Պուշկին Գաբրիելյան, Գյումրի 5 հաղթանակ, կշրաքարի նետում Հայկ Հակոբյան, Գյումրի 6 մետր 30 սանտիմետր, կշրաքարի բարձացում Լևոն Շաքարյան, Արտիկ 49 անգամ, հերացածք տեղից Հայկ Հակոբյան, Գյումրի 2.6 մետր, շախմատ Սետրակ Մատևոսյան, Գյումրի 12.13 հնարավորից։ Միաժամանակ Երևանում անցկացվեցին ազգային ժողովի գավաթի մրցումները և Շիրակի մարզից լավագույն արդյունքների հասավ թիվ 37 դպրոցը, 3 առաջին տեղ։ Այնպես որ Շիրակի տարածաշրջանում բացա այդ է գյումրեցիների առավելությունը։ Վերջին մի քանի տարիներին համարյա չի խոսվել մեծ թենիսի մասին։ 3 տարի անընդմեջ Հայաստանի տարբեր տարիքային առաջնություններում Գյումրին չի ունեցել իր պատվիրակը։ Այն պարզապատճառով, որ համապատասխան աշխատանքներ չեն տարվել։ Այն բանից հետո, երբ քաղաքապետարանի թենիսի և սեղանի թենիսի մարզադպրոցի տնօրեն նշանակվեց խորհրդային միության չեմպիոն սպորտի վարպետ Գևորգ Սուվարյանը, իրավիճակը կտրուկ փոխվեց, անհետացավ անգործությունը և մարզչական անդրույթը լցվեց աշխատանքի։ Բարեկարգվեց տարածքը, կարգի բերվեցին կողտերը և շատ կարճ ժամանակամիջոցում հավաքագրվեց շուրջ 100 դպրոցահասակ երեխա, որոնք յուրացնում են այս թագավորական մարզաձևի նրբերանգները։ Հայաստանի ֆեդերացիայի ներկայացուցիչները ժամանեցին Գյումրի, ուսումնասիրեցին մարզօջախի ընդհանուր հնարավորությունները և որոշեցին այստեղ անցկացնել թենիսի հանրապետության պատանեկան առաջնության մրցումները։ Սա աննախադեպ երևույթ է Գյումրի քաղաքի համար և ուզում ենք հուսալ, որ կձևավորվեն նոր ավանդույթներ և մեր ծննդավայրը հաճախ կվերածվի մրցումների անցկացման հավաքատեղի։ Այս տարի առաջին անգամ մեր ջանկերով անցկացվելու է Հայաստանի առաջնությունը
մեր մարզադպրոցում եւ հույսով եմ, որ մեր սաները լավ կմասնակցեն առաջնությանը։ Որոշակի հաջողություններ արդեն արձանագրվել են թենիսի ասպարեզում, որոնք կապված են Ղազար Մանուկյանի անվան հետ։ Ճիշտ է, առայժմ չենք մտածում մրցանակների մասին, քանի որ տարիներ են պետք գյումրեցի պատվիրակներին Հայաստանում նշանակալի արդյունքների հասնելու համար։ Այնուամենայնիվ դերասների ստուգատեսում 4-րդը գրավեց Էմա Սարգսյանը, որտեղ մրցանակների համար պայքարի մեջ էին մտել 48 մասնակիցներ, իսկ պատանիների մրցապայքարում առաջատար քարյակ ընդգրկվեց Վարդգես Քեշիշյանը։ Ու հիմա գյումրեցի թենիսիստները սեփական հարկի տակ հյուրընկալելու են Հայաստանի լավագույն պատանի թենիսիստերին։ Այս մրցաշարում մեր քաղաքի ընդրանուն կազմում հայտավորված են վերոհիշյալ երկու թենիսիստները, ինչպես նաև Արթուր Մնացականյանը, Գևորգ Թոփչյանն ու Ռաֆիկ Սարգսյանը։ Գյումրեցի թենիսիստերին կնախապատրաստեն մարզիչներ Ղազար Մանուկյանը, Գագիկ Հովանիսյանն ու Արթուր Արզումանյանը։ Տնորեն Գևորգ Սուվարյանի լավատեսությամբ է նայում ապագային և համոզված է, որ շատ շուտով հարաբերական մամուլը կսկսի խոսել գյումրեցի մարզիկ մարզուհիների մասին։ Հաջող է վերջին տարիներին Գյումրիի քաղաքապետարանի սամբո ջուդոյի մասնագիտացված մարզադպրոցը վերածվում հարաբերական բնույթի մարզական միջոցառումների հավաքատեղի։ Օրերս այստեղ անցկացվել ջուդոյի Հայաստանի երիտասարդական առաջնությունը։ Մրցումների գլխավոր մրցավարներ ԽՍՀՄ չեմպիոն Կարապետ Խրչայանը։ Ի տարբերություն սամբոյի, ջուդոն միշտ էլ դժվարությամբ է մրցանակակիրներ ու չեմպիոններ պարգևել Գյումրիի քաղաքին։ Այո, այսօր մենք հպարտությամբ ենք նշում այն փաստը, որ օգոստոսի 8-ին Չինաստանի մայրաքաղաք Պեկինում մեկնարկելի 29-րդ ամառային օլիմպիական խաղերում Հայաստանը ջյուդո մարզաձևում պատրաստվում է ներկայացնել մեր համակարգացի 60 կիլոգրամ քաշային Հովանես Դավթյանը։ Սակայն իզուր չեն ասում, որ մի ծաղկով գարուն չի գա։ Ունենք շատ լավ մասնագետներ, ինչպես օրինակ Կարեն Սիմոնյանը, Ազատ Մարտիրոսյանը։ Այնուամենայնիվ մեծ սպորտում վճռական գործոն է հանդիսանում Տաղանդը։ Մրցումներին ներկայ էր Հայաստանի երիտասարդական հավաքականի գլխավոր մարզիչ Կարեն Բաբայանը, որը գոհ էր գյումրեցի ջյուդոյիստերի ցույց տված արդյունքներից։ Անցկացվում է Գյումրիում Հայաստանի Հանրապետության 2008 թվականի երիտասարդների առաջնությունը, ուրեմն մասնակցում են 100-ից ավելի մարզիկներ եւ մարզուհիներ Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերից եւ Արցախից։ Երեք անցկացվել են տղաների 55, 66, 81 քաշայի կարգի մրցումները եւ աղջիկների պլյուս 57 քաշային կարգի մրցումները, արդեն հայտնի են եղել հաղթողները, մրցանակակիրները։ Այսօր անցկացվում են տղաների 60, 73, 90 եւ 100-ից բարձր քաշային կարգի մրցումները, աղջիկների 48 քաշային կարգի մրցումները։ Ասեմ, որ մրցումները ընթանում են լարված ու թեժ պայքարում։ Ես ին նպատակ ունեն կոմպլեկտավորելու Հանրապետության երիտասարդական հավաքական թիմը մասնակցելու միջազգային մրցաշարի, որից հետո արդեն հայտնի կդառնան Եվրոպայի եւ աշխարհի առաջնության մասնակցող թիմի կազմը։ Իրենց քաշային կարգերում դուրս էին համեմատությունից 73 կիլոգրամ քաշային Արտյոմ Բաղդասարյանն ու 81 կիլոգրամ քաշային կարգը ներկայացնող Գարիկ Գևորգյանը։ Արծաթե մեդալների արժանացան 60 կիլոգրամ քաշային Վալոդիա Ղանդիլյանն ու Կարեն Ջանոյանը, որը վճռական գոտեմարտում զիջեց Գարիկին, իսկ պատվարտակի 3-րդ աստիճանին կանգնեցին 60 կիլոգրամ քաշայիններ ԽՍՀՄ վաստակավոր մարզիչ Գուրգեն Սևոյանի աշակերտներ Հովիկ Սարգսյանն ու Կարեն Տոնոյանը։ Հայաստանի երիտասարդական առաջնությանը մասնակցեցին Երևանից, Լեռնային, Արցախից ու Հարաբերության տարբեր մարզերի ժամանած թվով 111 մարզիկ մարզուհիներ։ Տղաները մրցանակները վիճարկեցին 8, իսկ աղջիկները 2 քաշային կարգերում։ Գերմանիայի մայրաքաղաք Բերլինում կայանալիք միջազգային մրցաշարից հետո վերջնականապես կձևավորվի Հայաստանի երիտասարդական հավաքականը։ Սեպտեմբերին Լեաստանում մեր երիտասարդ ջյուդոյիստները կմասնակցեն Եվրոպայի առաջնությանը, իսկ մեկ ամիս անց Թայլանդի աշխարհի առաջնությանը։ Ակնկալում ենք մրցանակներ մեր համակարգացի պատվիրակներից։ Երևանում ավարտված ակրոբատիկական ցատկերի Հայաստանի գավաթի խաղարկությունում առաջին տեղ գրավեց ու պատվավոր ավարով վերադարձավ գյումրեցի մարզիկ Հայկ Ավաքյանը։ Սա առաջին դեպքն է, երբ գյումրեցի մարզիկը նվաճում է Հայաստանի գավաթը։ Ակրոբատիկական ցատկերի հարաբերական այս ստուգատեսին մասնակցեցին թվով 20 առաջատար ցատկոցներ Երևանից, Կապանից, Վանաձորից ու Գյումրիից։ Իդեպ մեր քաղաքը ներկայացավ 2 թիմով, ինչպես նշեց հաղթողի մարզիչ ԽՍՀՄ սպորտի վարպետ Նարինե Սարգսյանը։ 30 հնարավորից վաստակելով 27 ու 95 միավոր, Հայաստանի գավաթակիր դարձավ Տակավին պատանի մարզիկ Հայկ Ավաքյանը։ Սա աննախադեպ հաջողություն է, քանի որ անկախ Հայաստանի օրոք դերևս ոչ մի գյումրեցի ցատկորտի չէր հաջողվել նվաճել այս մրցանակը։
Նարինե Սարգսյանը վստահեցնում է, որ սա մեծ հաջողությունների սկիզբն է եւ առաջիկայում հայկ ավակյանի արչեվ կարող են հնարավորություններ բացվել ազգային հավաքականի դիերավ անդամ դառնալու ճանապարհին։ Հավելենք, որ վերոյշալ մրցումներում աղջիկների մեջ առաջին տեղ գրավեց նաեւ Նարինե Սարգսյանի աշակերտուհի Էմա Սարգսյանը։ Քաղաքապետարանի ազատ ոչի մշամարտի մասնագիտացված մարզադպրոցում անցկացվեց մարզօջախի բացառաշնությունը, որին մասնակցեցին Շիրակի մարզի տարբեր համայնքներից թվով 126 դեռահաս ու պատանի ազատ ոչայիններ։ 10 քաշային կարգերում տնօրինության կողմից սահմանած մրցանակները վիճարկեցին Գյումրիի, Արտիկի, Մարմաշենի, Ազատանի, Հացիկի և Կամոյի 126 ըմբիշներ։ Մրցումների գլխավոր մրցավարներ հանրապետության վաստակավոր մարզիչ Մանվել Պապոյանը։ Այս ստուգատեսը համարյա չբացահայտեց նոր անուններ, ուղղակի ուժերի դրսևորման հերթական փորձամրցաշար էր, որի ցուցանիշների հենքի վրա առաջիկայում ձևավորվելիք մարզի պատարեկան հավաքականը կմասնակցի երկու մրցաշարերի։ Մարզադպրոցի տնորեն միջազգային կարգի մրցավար Աշոտ Խաչատրյանը, որն աշխարհի ու Եվրոպայի առաջնությունները վարելու մեծ փորձ ունի, հավաստիացնում է, որ ներկայիս սերունդ ունի մեծ ներուժ և առաջիկայում կարող է ասել իր հատուկ խոսքը ոչ միայն հանրապետական առաջնություններում, այլև միջազգային մրցումներում։ Պարոն Խաչատրյան, մենք տեսնում ենք, որ անցկացվում է մարզադպրոցի դերասների բացառաշնությունը։ Ինչ նպատակի այն հետապնդում։ Պարոն Աղանյան, տարին, ուսումնական տարին վերջացել է, ուզում ենք նախ ի հայտ բերել մարզադպրոցի մարզիկներին, մարզիչների աշխատանքը տարվա ընթացքում ինչ աշխատանք են կատարել։ Երկրորդ, կոմպլեկտավորվել է մարզի դերասների թիմը, առաջիկաներում ունենք մի քանի հատ հանրապետական կարգի մրցաշարեր, որոնք անցկացվում են հանրապետության տարածքում։ Թիմը կոմպլեկտավորելու համար և մարզիչների աշխատանքը տեսնելու համար նոր ուսումնական տարվան պատրաստվելու։ Շատ լավ, քանի որ այս տարի արդեն հանրապետական և միջազգային լուրջ մրցաշարեր կապված դերասների հետ չեն անցկացվելու, մենք մի փոքր այլ հարթությամբ տանենք մեր այսօրվա հարցազրույցը։ Կարծիք չէ, որ Պեկինի ամառային օլիմպիական խաղերում հերթական անգամ Գյումրին չունեցավ իր մասնակիցը։ Ես շատ տարօրինակ եմ համարում այս հանգամանքը, քանի որ ազատ ոչի մշամարտի մասնակիտացված մարզադպրոցը քաղաքապետարանի շատ լավ է աշխատում, մենք ունենք հույակապ մարզիչներ, ինչ է տաղանդների պակասն է խանգարում։ Ոչ, չէի ասի տաղանների պակասը, ուրեմն ինչպես գիտեք, այս տարվա երկրի առաջության ժամանակ մեր հույսերից մեկը, Արդյուն Ալբանդյանը, ստացավ ծնգի վնասվածք, չկարողացավ շարունակել, Կոդե Մարդերը դուրս եկավ մրցումներից, իսկ մեր մյուս տաղանդավոր ըմբիշներից մեկը, Պաբոյան Դավիթը, որի վրա նույնպես հույսեր ունեինք, նա գրավեց երրորդ տեղ, մասնակցեց միջազգային մրցաշարի, լավ չդրսևորեց իրեն և չընկրվեց ազգային հավաքականի կազմի մեջ, ինչպես Ալբանդյան, այնպես էլ ինքը, և դուրս մնացին թե ընդրական մրցաշարից, օլիմպիական և թե Եվրոպայի առաջնությունից։ Իսկ ունենք այնպիսի պատանի տաղանդաշատ մարզիկներ, ովքեր շատ մոտ ապագայում կարող են համալրել Հայաստանի ազգային հավաքականը, կան այդպիսի մարզիկներ։ Կան այդպիսի մարզիկներ ունենք, ունենք պատանիներից Հովանեսյանը, Ռաֆիկը, որը վերջերս վերադարձավ Թաուգապիս քաղաքից, որտեղ անցած մեր Եվրոպայի առաջնությունը, նա իր առաջի միջազգային մրցումներ, երկրի հաղթող դառնալուց հետո նա առաջի անգամ դուրս եկավ միջազգային կողմ և դա ասեց իր գործոնը, չկարողացավ Կոդեն մարտել։ Հենց այսօր այս պահին հարցազրույցի ժամանակ անցկացվում է Եվրոպայի երիտասարդների առաջնություն, որտեղ մասնակցում է մեր մյուս սանը Զադոյանը, արդեն ունենք տեղեկություն, որ նա առաջի Կոդե Մարդը ինտերնետից ենք իմացի, անցկացնելու է Իսրայելի ներկայացի հետ, մինչև այժմ խաբար լուրեր չունենք, պարոն Աղայանյան, և սպասում ենք լավ լուրերի, տեսնենք, Աստված մեզ հետ երևի նորից ծնծաղիկ պուսնի։ Դուք Հայաստանի 4 միջազգային կարգի մրցավարներից մեկն եք, որը աշխարհի առաջնության նաև Կոդե Մարտերն է սպասարկում։ Շատ մեծ է տարբերությունը Հայաստանի և աշխարհի առաջավոր երկրների միջև։ Պարոն Աղայանյան, չէի ասի շատ մեծ է տարբերությունը, երկրներ կան, որտեղ մեր ըմբիշները ավելի բարձր մագարտակի վրա են, թե մեր մրցավարները, ինչպես ասեցիք, 4-ն ենք, և թե մեր մարզիկները, ես չէի ասի, թե օրինակ Ֆրանսիան, այդպիսի զարգացած երկրներ, ինչպիսին են Անգլիան կամ մեկ այլ ուրիշ երկիր կարող է առաջ դնել Հայաստանից, մեր մոտ ըմբշամարդը մեծ հիմքերի վրա է դրված, և դա համարում է ազգային համար մեկ ցևերից մեկը,
ինչպես ծանրամարդը կամ պրնսկամարդը, այնպես էլ ազատ ոճի կամ հունարամյական մշամարդը։ Իսկ դուք համամիտ եք այն մտքին, որ Գյումրին առայժմ զիջում է Երևանին իր ընդհանուր արդյունքներով։ Եթե խոսքը կնում է ազատ ոճի մշամարդին, այո, զիջում ենք Երևանին, իսկ եթե մնացած բոլոր սպորտաձևերը մի ամուրգը վերցնենք, ինչպես օլիմպիական կոնկրետ ծանրամարդը, չէի ասի զիջում ենք, երևի մեդալների քանակով մենք առաջ ենք ոչ միայն Երևանից, այլև ամբողջ հանրապետությունից, որովհետև այս տարվա թեգուս հենց եվրոպական այդքան ծանրամարդի հաղթողների մեդալները բավական են մեզ։ Պարոն Խաչատրյան, եւ վերջին հարցը, մարզադպրոցի տարածքային հնարավորությունները միանշանակորեն բավարար են մարզումները նորմալ եւ հագեցված կազմակերպելու ուղղությամբ։ Տարածքը չի բավականացնում, դուք ինչպես գիտեք, մեր գորգը պետք է լինի 12 քառակուսի մետր, դալիջի տարածքը չի համապատասխանում նորմային, իսկ ծանրամարդի իշնորիվ քաղաքապետարանի անցկացվել է կապիտալ վերանորոգում, հիմա տանիկի հարցն է, կախված դիմել են քաղաքապետին կդուրը վերանորոգելու համար։ Չեղաստեղից այսքան էլ բավական է, եթե դուք մի մոռացեք, որ այս մարզադալիջից է դուրս եկել օլիմպիական խաղերի չեմպիոններ Լևոն Ջուֆալագյանն ու մնացական Իսկանդարյանը, չեմ ասել մնացած աշխարհի եվրոպայի չեմպիոնների մասին։ Տարածքը կապ չունի, կարևորը ցանկությունն է, պարոն Աղայան։ Իսկ այժմ տանք կոնկրետ անուններ նշենք այն դերաս ու պատանի ըմբիշներին, որոնք դուրս էին համեմատությունից և մեծ ակտիվությամբ ընդդեմ բերեցին մարզօջախի բաց առաջնությունում։ Նրանք են 26 կիլոգրամ քաշայիններ մարմաշենցի Վարազդատ Զադոյանը, որին մարզում է Մանվել Պապոյանը, և Կամոյի պատվիրակ Արման Անտոնյանը, որի մարզիչն է հայրը Ավետիս Անտոնյանը. 29 կիլոգրամ քաշային գյումրեցի Արա Մարտիրոսյանը, մարզիչ Արտավազ Չախմախչյան, աշխատանքային հերթափոխի սան Մարկար Սարգսյանի աշակերտ Լևոն Գևորգյանը, որը հանդես եկավ 32 կիլոգրամ քաշային կարգում, հացիկցի Արթուր Զաքարյանը, մարզիչ Սամվել Մանուկյան, որը ներկայացրեց 50 կիլոգրամ քաշային կարգը։ Անուններ էլի կարելի է տալ, սակայն դա առայժմ մարզասեր հասարակայնությանը քիչ բան կարող է ասել։ Ուստի և առայժմ կսպասենք երկու մրցաշարերի արդյունքներին։ Ցավալին այն է, որ Պեկինում մեկնարկելիք օլիմպիական խաղերին Գյումրին կարող էր ունենալ իր ազատ ոճային մի դեմս Արտյոմ Նալբանդյանի, սակայն մարզական ճակատագիրը չարկատակ խաղաց մեր շնորհալի ըմբիշի հետ և նա վնասված կստացավ։ Շարունակենք ազատ ոճի մշամարտի թեման։ Ուրախալի է, որ թեկուզ մեծ դժվարությունների գնով այնուամենայնիվ մարզի համայնքներում էլ զարգանում են մենապայքարային մարզաձևերը։ Հացի գյուղում է գործում Գյումրիի համալիր մարզադպրոցի մասնաճյուղը, արդեն 11 տարի է, ինչ պատանի սաներին ազատ ոճով է կրթում ԽՍՀՄ սպորտի վարպետ Սամվել Մանուկյանը։ Վերջին տարիներին նրա սաները զգալի հաջողությունների են հասել հանրապետական մրցակորգերում, և վերջապես այս մրցաշրջանում նրա աշակերտ 60 կիլոգրամ քաշային Մհեր Զաքարյանը Հայաստանի հավաքականի կազմում մասնակցելու է աշխարհի երիտասարդական առաջնությանը։ Միաժամանակ նրա սաներից Արթուր Խաչատրյանը դարձել է Հայաստանի երիտասարդական առաջնության հաղթող, Արամայի Սովանիսյանը պատանիների արծաթե մեդալակիր, իսկ նրա դուստր Անահիտը Հայաստանի բազմակի չեմպիոնուհի է, Թուրքիայի միջազգային մրցաշարի երկրորդ մրցանակակիր։ Մարզադալիճը ներքին հարդարման աշխատանքների կարիք ունի, զուրկ է կոմունալ տարական հարմարություններից, սակայն չկան աճակիցներ և խիստ անմխիթար վիճակում է։ Քաղաքապետարանի հունարոմյական ոճի մշամարտի մասնագիտացված մարզադպրոցի տնօրեն միջազգային կարգի մրցավար Գևորգ Ալեքսանյանի խոսքերով, իրենք յուրաքանչյուր մրցաշրջանում կանոնավոր կերպով կազմակերպում են ներքին ստուգատեսներ, որի նպատակն է բացահայտել պատանի խոստումնալից ցաներին և համալրել մարզային հավաքականը։ Մարզօջախի բաց առաջնությունում հյուրընկալողները հանդես եկան վերելքով և նվաճեցին 4 առաջին, 2 երկրորդ և 3 երրորդ մրցանակներ։ 29 կիլոգրամ քաշային կարգում հաղթանակ տարավ Ռուբեն Ակոբյանը, 46 կիլոգրամ քաշում Հովանես Տոնոյանը, 54 կիլոգրամ քաշում Կարապետ Չալյանը, իսկ 58 կիլոգրամ քաշային կարգում դուրս էր անհամատությունից Հարություն Միքայելյանը։ Իդեպ, վերջին երկու ըմբիշները դարձան հաղթողներ նաև Ոսկեվանում և Դիլիջանում կայացած միջազգային մրցաշարերում։ Վերոնշյալ բոլոր սաներին մարզում է Արթուր Պետրոսյանը, իսկ Լատվիայի Դաուգավպիլս քաղաքում կայացած Եվրոպայի պատանեկան առաջնությունում Հայաստանը 76 կիլոգրամ քաշային կարգում ներկայացրեց տնօրենի որդին Արթուր Ալեքսանյանը, որը գրավեց 5-րդ տեղը։ Իր պոտենցիալ կարողություններով Արթուրը շատ ավելին կարող էր անել Լատվիայում։